Սկսված է մրցարը չէ Նոայի խաղուր մարզիչն է Կարլոս Ինարեխոս ներկայացնեմ նաև այս խաղի մրցավարական անձնակազմը մրցավար Զավեն Հովանիսյան օգնականներ բայց այս մասին հետո որովհետև գրվում է Արարատը հակա գրվում է Կասիմ Հաջի Ալասան Ֆայե արված ման այն կորստելուց հետո արագ հակապրեսինգ են կիրառում եւ սա հնարավորություն է տալիս զսպել մրցակցի հակագրողները Միրանյան հակալ լինել թիմին Գոր Մալաքյան ստացավ գնդակը Կասիմ Հաջին, Բերտրան Մանի արված չստացվեց, բայց վերադարձնում է գնդակը Մալաքյանը, հետ փոխանցում Հաջի եւ փրկում է Վիմերկատին։ Գրոհը շարունակվում է Ռազմիկ Հակոբյան։ Նիմելը Արատն է սպառնում մրցակցի դարպասին, նորից փոխանցում ընկավ Մալաքյանը, բայց խացի նրա դեպքում տարածությունը խնդիր չէ Հակոբյան այս Կատո, Տուտուարիմա, Մեթյու մեկ հպումով փայլուն կոմբինացիա էր, բայց ու երկրորդ կեսում պատժվեց այդ ամենի համար Արարատն իրացնում է անկյունայինը Հաջի ընթացքից արված Նոայի գրողների կառուցման համար Միշկ Ալյան նրան երկար փոխանցում կատարել Միրանյան եւ Մայմուտ կարող է ստանալ կենտրոնը Գոր Մալաքյան արված Վիմերկատի առաջ էր եկել Վիմերկատին դա չվրիպեց Գոր Մալաքյանի ուշադրությունից Գամբոշ Լեռնոն մոտեցավ, խլեց գնդակը Մանի, Կասիմ Հաջի, Կասիմ Հաջի անկյունը սուր է արդեն ինչ է որոշելու Հաջի փոխանցում Ալասան Ֆայե։ Չապի կատո փոխանցում ձախ Մեթյու Սամսոնյանը դիմավորեց փոխանցում Մարտին Գամբոշ ընդունեց, արվացեց եւ գոլ։ Մարտին Գամբոշ 1-0 նորանաշի մեջ առաջ է անցնում։ Առաջի խաղով չէր զիջում, բայց ահա այստեղ տեսեք հենակետայինները պետք է հասցնեին Մալաքյանն ու Ֆայեն, Մալաքյանը ուշացումով դուրս եկավ եւ ուղղակի իրավունք չունեին Գամբոշին թույլ տալու այսքան երկար հարվածը նախապատրաստելու։ Ընդունեց, ուսումնասիրեց եւ գնդակը հարեց դարպասը։ Մարտին Գամբոշ 1-0 նոան հասնում է իր նպատակին առավել օգտակար խաղացողի, բայց իհարկե Գալստյանը հարձակման առումով մեծ օգուտ կարող է տալ։ Իլյաս Ալհավ, Տալհավտ մի փոքր շեղեր արվածել անհաջող անդրադարձ Մեթյուից Կասիմ Հաջի Բերտրան Մանի շրջվեց փոխանցեց առաջին հպումը հստակ չէր, բայց գրոհ շարունակվում է Մանի Լեռնո երկար մտածեց ու այդպես էլ լիարժեք տարբերակ չգտավ գրոհի շարունակության համար։ Ամեն դեպքում գնդակին հասավ Նահապետյանը, հետո ձգվեց նորից հասնելու համար ու կոպտոնեն խախտեց կանոնները Չապի կատոյի նկատմամբ կարմիր քարտ։ Նահապետյանը հեռացվեց։ Այսպես գուցե սա ռեկորդ է կամ հակառեկորդ այս պարագայում։ Կամիր քարտը չեղարկվում է, դեղին քարտ, այո, սա արդեն տրամաբանական է։ Այս գրոհին հետևենք, Խլադոն Լյովե, գոլ! Ալեքս Լյովե 2-0։ Փոխանման մտած ֆուտբոլիստը անմիջապես Ասում է իր վճռական խոսքը։ Լավ գրող կազմակերպեց Նոան երրակայել կոմբինացիա, իսկ գոլային փոխանցման հեղինակը Պաուլ Խլադոնն է։ Ալհավտը ամեն ինչ կազմակերպեց։ Դժվարությամբ Լյովեն կասեցրեց գնդակը, հարմարվեց գնդակին, որովհետև փոխանցումը այդքան էլ հարմար չէր եւ եզրափակեց գրոհը, որ վտանգ ստեղծելու համար արջևի գծում։ Կասիմ Հաջի Արդյոք Մարատը ասպարազից կհեռանա առանց խփած գոլի Ռանսոմ Իբե Իբե մոտերի շատ կարևոր խաղ մրցաշարային Ագուսակի վերնամասի համար Բաբալիև Վրիպում է Բաբալիևը Արարատի հաջորդ մրցակիցը Շիրակն է հյուրընկալվելիս նոեմբերի 8-ին Ահա ինչպես Բաբալիևը Կարծես առաջ էր անցել Վիմերկատից, սակայն իրականում իտալացին հասցրեց մոտակա անկյունը փակել